ու լիքները Լիլինը չի լինում, եկեղեցիկ բակում բարձր ծառեր, գույնզգույն ծաղիկներ, այդտեղ է մի փոքրիկ գեղեցիկ տնակ է լինում, այդ տնակում ապրում են ուլիկները, նրանց մայրիկը ասաց մի օր, որ գնա մի հատ կաթիկ բերի, գնաց իր խոսք ասեց ու գնաց, գնաց գայլը եկավ, ասապ սիրում բալիկներ, մայիկը ձեզ համար անուշ կաթը բերե, ու ասավ չէ ուլիկներից մեկը, դու մեր մայիկը չես, ասավ դու գայլ ես, ես ու գնաց գայլը հասա մի հատ տեղ, տեղից մի հատ կավիճ մեզ գտավ, այդ կավիճը կուլ տվեց կերավ, ու ձենը այդսի ձայն դարավ, ու ինքը գնաց էլի ուլիկների տուն, գնաց ուլիկներին ասավ, ուլիկներ, մարիկը ձեզ համար անուշ կաթը բերեր, ուլիկները ասեցին, լա ձերքեր ցույց տուր, տեսնել մեր մայրիկի ձերքից է, ցույց տվեց ասավ, չէ, դու արդեն խորաման գայլ ես, ու ասացին ուլիկները, գնաց գայլը հաց թուխի մոտ, հաց թուխին ասավ, այ հաց թուխ, խապեց ասավ, ձերքս վնասվել է, մի հատ այլ ուր կկսես, ձերքս անցին, խապեց գնաց այլ ուր հաց աղիչի մոտ, դրա իրան ասեց, այ ալյուր մաղիչ, մի հատ բանք ձերքս վնասվել է, կտաս մի հատ ալյուր կսես, ասավ չէ դու խապում ես, քո ձերքը չի վնասվել, ասավ շուտ առակ կսի, թե չէ ես քեզ կուտեմ, ասավ ու ասավ գայլը գնաց ասավ ուլիկների մոտ, ուլիկները ասեցին, գայլը ասավ ուլիկներ, մարիկը ձեզ համար անուշ կաթը բերեր, ասավ լաքում աշկը ցույց տու, ցույց տվեց ու դուրը բացեցին, բայց ինքը գալը մինը մեկը ժամացույցի տակ պահկվեց, մեկը մարճակալի տակ պահկվեց, մեկը դիվանի տակ պահկվեց, մեկը դարակի մեջ պահկվեց, մեկը խողանոցում ինչ-որ տեղ, մեկը սեղանում, պահկվեցին սաղին կթավ բացի փոքրից, մայրիկը եկավ, տեսավ դուրը բաց, ամեն ինչը շուր տված, մայրիկը եկավ, լաց եղավ ու այդ մայրիկը փորին գայլը տեսած, որ գայլը այն աղբյուրի մոտ քնածա, գնաց սեն ջարդը տվեց փորին, տվեց ու մեջը քարեր դրեց, գայլը զարթնացավ, հենց ուզում էր գնար աղբյուրի ջուր խմել, քարերը ծանրել, ընկավ ջուրիկի մեջ ու խեղդվեց, ուլիկներն էլ ուրախացան։